Ուժեղ քյաբաբի մասին չեմ կարող ոչինչ ասեմ, բայց ձեթոտ պերաշկի ավտոբուսում, օրինակ, շատ հավանական կարող է տենց մի բան լինի։ Հա, մենք մեր դարդը չենք լացում, մենք ընտրությունների դարդն ենք ուզում հոգալ, որովհետև մեկ էլ հանկարծ պատահաբար որոշում կայացվեց։ Բայց խոսքը բովանդակության մասին, երևի կանդրադառնամ, երբ բովանդակային քննարկումը սկսի։ Մենք էլ դեռ խոսում ենք հրատապության մասին։ Այսինքն, եթե ուժեղ քյաբաբ կամ ձեթոտ պերաշկի այդքան զազրելի է հնչում, ձեթոտ պերաշկին, որ հատկապես զզվելի է հնչում, այդ դեպքում պետք է դա շուտ բերել։ Ոչ թե նրանից հետո, երբ սկսեցին ձեթոտ պերաշկի ուտել ավտոբուսի մեջ առանց անձեռոցիկի։ Լավ, այսինքն ակնհայտ է, չէ, որ հենց ինչ-որ մի բան առաջացավ, որոշեցիք փակել այդ տարբերակը։ Խոսքը դրան է վերաբերում, ոչ թե որովհետև մեկը քյաբաբ չի ուտում, մյուսի համար էլ ձեթոտ պերաշկին է տաջ։ Բայց տիկին Վարդանյան, այո, սա փնթի, խայտառակ, զզվելի աշխատաոճ է, ոչ պրոֆեսիոնալ կառավարության կողմից։ Եթե ձեր տրամաբանությամբ առաջնորդվենք, կառավարությունը հարցման ձևով քվեարկության տարբերակ ունի։ Դե որ նախարարությունը հենց բանաձևը, ուրեմն կառավարության որոշման նախագիծ ունի, թող դնի հարցման ձևով շրջանառի, դրական պատասխանը ստանա, գա ազգային ժողով, ազգային ժողովն է պերմանենտ կաշխատի։ Թող տես լինի, այդ դուք դա եք առաջարկում։ Դա եք առաջարկում, ասում եք, 21 թե 22 թվականին բարձրացրեցինք, հիմա հետ ենք բերում։ Այո, մենք երբ Հայաստան դաշինքի պրեզենտացիան էինք անում, Սևակ Խաչատրյանը դրա մասին հատկապես նշեց, որ ջերմոցների համար ջերմոցների համար շինթույլտվության գումարը սարսափելի թանկ է, սարսափելի բարձր է։ Լավ է, որ կառավարությունը հասկացավ, ընդունեց այդ քննադատությունը, բայց վատ է, որ այսքան ձգեց, որովհետև Սևակ Խաչատրյանը դրա մասին խոսած մարտի 16-ին, մարտի 17-ին ասա շուրջ արդեն աշխատանքները պետք է լինեին, որ նախորդ քառօրյային սա ընդունվեր։ Մի նենգափոխեք իմ խոսքերը։ Պարոն Խաչատրյան, բայց պերաշկի անուն չկա, որքանով ես գիտեմ, չէ՞, մենք անուններ ենք։ Չէ, բայց Ստյոպի մասը բաց եք թողում, է, Ստյոպի մասը բաց եք թողում, ու որ ՍՊԸ-ն կարա Ռուսաստանում գրանցված լինի, էդ էլ եք բաց թողում։